Հարգելի կառավարություն, մինչև հարցստալը երկու հաստատում կատարեմ. Հայաստանի ու Ադրբեջանի միջև երկկողմ հարաբերությունները, եթե դրանք կարելի այդպեսին կոչել, կանոնակարգվում են ըստ էության երկու փաստաթղթով. 1994 թվականի մայիսի 12-ի կրակի դատահեսման մասին հայտարարությամբ և 2021 թվականի նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարությամբ, որն ըստ էության դարձյալ կրակի դատահեսման համաձայնություն էր շատ ավելի վատ պայմաններով։ Հետևաբար, իրավական առումով Հայաստանի-Ադրբեջանի հետ հարաբերություններն այսօր ավելի բարձր մակարդակի վրա չեն։ Անարարկելի է, որ երկու հարևան երկրների միջև սահմանները պետք է զատված և գծված լինեն։ Որպես կանոն, այդ գործընթացն իրականացում է երկրների միջև հաստատված են դիվանագիտական հարաբերություններ։ Իսկ ռազմական կոնֆլիկտների դեպքում, կոնֆլիկտի հանգուցալուծումից հետո, երբ ստորագրվում է խաղաղության պայմանագիր երկկողմանի կամ բազմակողմանի, Հայաստանի և Ադրբեջանի միջև պարագան այլ է։ Տրամաբանությունը պարզ է, սահմանների շուրջ համաձայնություն չի ձևավորվում, նոր կոնֆլիկտների, երբ համաձայնություն չի ձևավորվում, նոր կոնֆլիկտի հավանականությունը շատ մեծ է։ Եթե ՀՀ այսօրվա իշխանությունը նայել ուղին ընտրել և սկսել են սահմանագծման և սահմանազատման գործընթաց, այսինքն փոխել են գործընթացի քայլերի հաջորդականությունը, ապա ինչու այդ գործընթացը չէր նախաձեռնվել մինչև 2020 թվականի սեպտեմբերի 26-ը, երբ մեր վիճակը շատ ավելի բարվոք էր։ Նաև ինձ համար անհասկանալի է, թե ինչու է վեճի կարգավորման յուրիսդիկցիա ընտրվել ՀՀ վարչատարածքային բաժանման մասին օրենքը, որի մասին ես խոսել եմ կառավարության ծրագրի հաստատման ժամանակ, այլ ոչ թե օրինակ պետական անկախության վերականգնման վերաբերյալ ադրբեջանական հանրապետության 91 թվականի օկտեմբերի 18-ի սահմանադրական ակտը, որի երրորդ հոդվածը ասում է, թե դեմ չեք ռուսերեն կարդան, որ թարգմանության հետ չասեմ, որ սխալ եմ թարգմանել. Договор об образовании СССР от 30 декабря 22 года является недействительным с момента подписания в части, относящейся к Азербайджану. Все вытекающие вопросы взаимоотношений с входящими в состав бывшего Союза СССР суверенными государствами подлежит урегулированию на основе договоров и соглашений. Կառավարության ծրագրի քննարկման ժամանակ եւ դրանից հետո էլ մենք հայտարարել ենք եւ դրանից առաջ էլ միջայլոց դեռ գարնանը մենք հայտարարել ենք Ադրբեջանի հետ սահմանների դեմարկացիա եւ դելիմիտացիա իրականաց գործընթացը սկսելու մեր պատրաստակամության մասին եւ խոսել ենք դրա համար անհրաժեշտ պայմաններ ձևավորելու վերաբերյալ։ Ինչ վերաբերվում է, նաև պատրաստակամություն ենք հայտնել, այդ թվում ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահների հայտարարության ի պատասխան վերսկսել խաղագործընթացը Ադրբեջանի հետ։ Ինչ վերաբերվում է ձեր նշած իրավական փաստարկներին, ես կարծում եմ, որ մեր մասնագետները այդ փաստարկները ուսումնասիրում են, ձեր խոսքը եւս մեկ անգամ ուշադիր կլսեն եւ կտեսնեն, եթե լրացուցիչ փաստ եւ փաստարկ կա, որը մենք պետք է եւս մեկ անգամ դիտենք եւ դիտարկենք, անպայման կանենք։ Շնորհակալ եմ։ Արձագանք։ Խնդրում եմ ուսումնասիրեք, որովհետև Ադրբեջանը ինքը այս սահմանադրական ակտով իր սեփական սահմանները չի ճանաչել եւ իմ համար անկեղծ ասած հասկանալի չէ, թե ինչի ենք մենք այդ սահմանները ճանաչում։ Եվ երկրորդը հարցս, քանի որ գործընկերները աչից աստին հարցը հասկանալ չէր, հարցս հետևյալն էր. իրավական կարգավորումները, հարաբերությունները մեր եւ Ադրբեջանի միջեւ որևէ տարբերություն չունեն այսօր, թե 2018 թվականի դիցուք հոկտեմբերի 15-ին։ Այդ դեպքում ինչու այս գործընթացը սահմանազատման եւ սահմանագծման չսկսվեց այն ժամանակ, այլ սկսվեց հիմա, երբ մեր դիրքերը անհամեմատ ավելի վատ են, թույլ են եւ խոցելի են։ Շնորհակալություն։ Գիտեք, ձեր նշած ժամանակահատվածում էլ տեղի էր ունենում բանակցային գործընթաց եւ այդ բանակցային գործընթացի բովանդակությանը, երբ որ ծանոթանում ենք, տեսնում ենք, որ այդ բանակցային բովանդակության մեջ դրված էր որոշակի տրամաբանություն եւ այդ տրամաբանությունը անխուսափելիորեն հանգելու էր դրան։ Ինչ վերաբերվում է ձեր նշած փաստաթղթերին, իհարկե ուսումնասիրենք, բայց ես ուզում եմ ասել, որ հիմա ուսումնասիրվում են եւ ուսումնասիրվել են ոչ միայն այդ փաստաթղթերը, ուսումնասիրվում են եւ պիտի ուսումնասիրվեն նաեւ ԱՊՀ երկրների, ԱՊՀ
ստեղծման եւ ձևավորման եւ խորթային հարաբերությունների անկախացման շրջանում ձևավորված իրավապաստաթղթային բազան եւ ուսումնասիրվել են եւ այնտեղ կան բազմաթիվ փաստեր, որոնք կարիք ունեն լրացուցիչ վերլուծության, լրացուցիչ համադրման, բայց ելի ուզում եմ ասել հետեւյալը, որ այն ռազմավարությունը, որ մենք որդեգրել են կառավարության ծրագրում եւ ձևակերպել ենք, այդ ռազմավարությամբ մենք գնալու ենք առաջ, որովհետեւ կարծում ենք, որ այո, սահմանների դեմարկացիան եւ դելիմիտացիան պետք է տեղի ունենա, եւ այս համատեքստում շատ լավ եւ օգտակար կլինի, եթե մենք մեր քաղաքացիների հետ հարաբերվելիս նրանց իրողությունները ուղիղ եւ ճիշտ ներկայացնենք, իրողությունները, հնարավորությունները, ռիսկերը, եւ մեր կառավարությունը գնալու է այդ ճանապարհով։ Շնորհակալ եմ։